Ես պես ուշադրություն հրատապտղեկատվությունը գներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևոր է, Ուկրաինայում էր գտնվում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը, որտեղ որ ստորագրվեց հետևյալ պայմանագիրը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ուկրաինային տրամադրելու է հերթական աջակցությունը, որը սպառազինության տեսքով կլինի 500 միլիարդ դոլարի սպառազինություն կուղարկվի Ամերիկայից դեպի Ուկրաինա, և պետք է նշենք հետևյալը, որ Ջո Բայդենի այցը անկանխատեսելի էր և անսպասելի, որևէ ձև հայտարարություն չէր եղել միջև այցը, և իհարկե հասկանում ենք, որ այդ ամենը կազմակերպված է եղել անվտանգության համար, Ռուսաստանի Դաշնությունը բավականին տարակուսած է այս այցի համար, որովհետև Ռուսաստանը այնուամենայնիվ դեռևս հույս ունի, որ իրենք կարող են այս պատերազմում հաղթանակ տոնել, բայց արի ուտես, որ Ամերիկան, Եվրոպան, ՆԱՏՕ-ն մի խոսքով ամեն ինչ անում է, որպեսզի Ուկրաինային տանի դեպի հաղթանակ կամ գոնե Ուկրաինան պահպանի այն տարածքները, որը կար միջև պատերազմի սկսելը։ Ռուսաստանի Դաշնության համար լուրջ պրոբլեմներ ստեղծեց իհարկե այդ ամեն ինչը զենքի մատակարարումը և նաև Ռուսաստանի դեմ պատժամիջոցների կիրառումը։ 1 տարի է, ինչ ընթանում է պատերազմը և ռուսական բանակը որևէ լուրջ հաջողություն չի գրանցել, հաջողություններ գրանցվել են պատերազմի սկզբի առաջիկա 1 ամսվա ընթացքում, մինչև այն ժամանակը, երբ ամերիկացները և եվրոպացները իրենց զենքերը մտցրեցին Ուկրաինա և քիչ-քիչ ամեն ինչ գնաց դեպի նրան, որ ուկրաինական կողմը սկսեց իր տարածքները ետ վերադարձն Ռուսաստանի Դաշնությունից, իսկ Ռուսաստանի բանակի առաջխաղացումը լրջորեն կասեցվեց։ Չնայած նրան, որ Ռուսաստանի Դաշնությունում բացի գլխավոր պաշտոնյաներից երկրորդականները հեռացվեցին պաշտոնից, պաշտպանության նախարարությունում մեծ փոփոխություններ տեղի ունեցան, բայց դա իհարկե չազդեց պատերազմում լավագույն արդյունքները գրանցելու վրա, բացի զենքի տրամադրումը Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստվում է Ռուսաստանի դեմ կիրառել նոր պատժամիջոցներ, պատերազմի սկզբից ի վեր թե ամերիկան թե եվրոպական երկրներ Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ են կիրառում և որը տնտեսական լուրջ ազդեցություն թողեց Ռուսաստանի վրա և սեփական երկրի քաղաքացիները սկսեցին լքել իրենց երկիրը և Հայաստան են ժամանում ռուսներ շարունակաբար, որովհետև անցել է պատերազմից 1 տարի և այդ պատերազմը չի վերջացել ու անընդհատ շարունակվում է, Ռուսաստանի Դաշնության իշխանությունները ընտրեցին նոր օրինակարգ, որով արդեն թելադրվում է, որ նրանք, ովքեր ունեն երկքաղաքացիություն, ևս պետք է զորակոչվեն բանակ դեպի պատերազմ, ինչը որ դարձրեց կրկին խնդիր Ռուսաստանի այն քաղաքացիների համար, ովքեր որ չեն ցանկանում մեկնել ընդդեմ Ուկրաինայի պատերազմի։ Ռուսաստանի նախագահը ելույթ ունեցավ 3 և հայտարարեց հետևյալը, որ Ռուսաստանի Դաշնության տարածքների վրա աչք են դրել արևմուտքի պետությունները և այս պատերազմը նրանց դեմ է ուղված, որպեսզի Ռուսաստանը կարողանա պահպանել իր տարածքային ամբողջականությունը։ Եթե նույնիսկ Ռուսաստանը պարտվի և նախագահ մնա Պուտինը, միևնույն է, Ռուսաստան և արևմուտքի հարաբերությունները չեն կարողանալու կարգավորվել, մինչև որ Ռուսաստանի Դաշնությունում հեղափոխություն չլինի և չգա նոր ուժ։ Եվ այսպես ուշադրություն հրատապտղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևոր է, Ադրբեջանը եվրոպացի գործընկերներին և առհասարակ այն խմբերին, որոնք զբաղվել են հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորմամբ, Ռուսաստանին, Ամերիկային, եվրոպացներին համոզում է հետևյալը, որ խաղաղության պայմանագիրը պետք է կնքվի, հետևյալը իր մեջ ներառելով, այսինքն Ադրբեջանը ինչ է ուզում, ասում է հետևյալը, մենք Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միակ ճանապարհը, որը կապում այս երկուսին իրար, Լաչինի Միջանցքի մասն է խոսքը, բացում ենք միայն այն պայմանով, որ այնտեղ պետքա տեղադրվեն
հսկիչ անցակետեր, որտեղ որ պետք է աշխատեն ադրբեջանցները։ Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ ու հակառակ ուղղությամբ գնալու համար մենք պետք է անցնենք հսկիչ անցակետով, եւ ադրբեջանցները պետք է մեզ ստուգեն։ Ու ասում է հետեւյալը. «Այդպես կանենք Լաչինում եւ նույն գործողությամբ պետք է նաեւ աշխատել ըստ ադրբեջանական կողմի Սյունիքի Միջանցքի հետ, եւ պետք է Սյունիքի Միջանցքը ադրբեջանին տրամադրել երկու անցակետով»։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը պնդում է, որ որևէ միջանցք ադրբեջանին հնարավոր չէ տալ, ադրբեջանը կստանա միայն կոմունիկացիաների բացում, որով կկարողանա նաև երթևեկել Հայաստանի ճանապարհներով և հետևաբար կարող է նաև հասնել Նախիջևան, իսկ եթե Թուրքիայի հետ սահմանները բացվեն, նաև կարող են մուտք գործել Թուրքիայի տարածք։ Ակտիվորեն ընթանում է հայ-ադրբեջանական բանակցությունները, և չի բացառվում, որ այս տարվա ընթացքում նաև ստորագրվեն Հայաստանի և Ադրբեջանի միջև այդ խաղաղության պայմանագիրը, որ այս ընթացքում քննարկումների մեջ է, չնայած նրան, որ թե Հայաստանը, թե Ադրբեջանը ունեն իրենց առարկությունները դրա բովանդակության վերաբերյալ, որովհետև նրանք այլ բաներ են նախընտրում, օրինակ Ադրբեջանը ցանկանում է ծնկի իջած Հայաստանից վերցնել ավելին, իսկ Հայաստանը ցանկանում է իրական խաղաղություն եւ նաեւ վստահություն, որը չկա այսօր Ադրբեջանի հետ։ Կարող է ստորագրվել տասնյակ խաղաղության փաստաթղթեր, բայց միևնույն է, եթե Ադրբեջանը շարունակում է փակ պահել Լեռնային Ղարաբաղի միջանցքը եւ շարունակում է կրակել Հայաստանի սահմանների ուղղությամբ, Ադրբեջանի հետ որևէ բանակցություն խաղաղության մասին չի կարող տալ իր արդյունքները, դրանք կլինեն ուղղակի ինքնակապեություն պետական այն մարմինների կողմից, որոնք կգտնան Ադրբեջանի հետ նմանատիպ բանակցությունների։ Իհարկե, եթե այս ամենի չի գլխին կանգնած չլինեն միջազգային գործընկերներ, ավելի լուրջ պետություններ, ավելի հզոր երկրություններ, որոնք կարող են ստիպել Ադրբեջանին պահպանել իր ստորագրած փաստաթղթի բոլոր կետերը։ Բայց մենք տեսնում ենք հետևյալը, որ այսօր Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը այդքան էլ չի հուզում նաև գերտերություններին։ Նիկոլ Փաշինյանը Եվրոպայում ասաց, որ այս ընթացքում որոշ եվրոպական պետություններ աչք են թարթել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի վրա, և հետևաբար իրավիճակը ավելի է խորացել, և Ադրբեջանը շարունակում է ճանապարհը փակ պահել։ Այսօր եվրոպացի գործընկերները այցելել են փակված Լաչին և